Ողջույն սիրելի հաճախորդներ, ձեզ համար ունենք ֆանտաստիկ լուրեր։ Այսուհետ Երևան Սիթի մեր տաղավարից կարող եք գնել ոչ միայն թագավորական պանիրներ, այլ նաև պանրային տախտակներ, որոնք մենք կպատրաստենք ձեզ համար ընդամենը 5 րոպեում։ Վերցնում ենք մեկ դատարկ տուփ և սկսում ենք լցնել առաջի տեսակը, դնում ենք շվեցարական գրյուերը, որը արտադրվում է 1115 թվականից։ Երկրորդ կդնում ենք լավագույն այծի պանիրը, որը չի առաջացնում ոչ մի տեսակի ալերգիա այն մարդկանց մոտ, ովքեր ունեն խնդիրներ կաթնամթերքի հետ։ Երրորդ տեսակը կդնենք չիլի, հաշվի առնելով մեր հայ ազգը, որ սիրում է միշտ կծուներ։ Չորրորդ տեսակը կլինի թագավորական գաուդան։ Ասեմ ձեզ, որ այս պանրի հետ համը, օսլիվկուսը, տևում է մոտ 30 րոպե։ Իհարկե պետք է դնենք մեղր, որովհետև դեսերտային պանիրները համադրվում են թե մրգերի, թե քաղցր ջեմերի, մարմելադների հետ։ Ավելացնում ենք հոլանդական վաֆլիներ, չարաս, գունավոր ձիթապտուղներ, կանաչ, կարմիր, սև, ելակ, ընդեմ, չրերը, որովհետև բացի համից նաև ապահովում ենք արտաքին էսթետիկ տեսքը։ Ավելացնում ենք փայտիկները և կարծում եմ այսքանը բավական է լավ ժամանցի համար։ Այս ամենը մենք պատրաստ ենք ձեզ համար անել ընդամենը 5 րոպեում և դուք կստանաք նմանատիպ պանրային տախտակ և կգնաք թե ժամանցի, թե դուք ինքներդ կդիմավորեք հյուրեր և ուղակի սառնարանից կհանեք այս տուփը, կարող եք պատվիրել առաքման միջոցով Երևան Սիթի Green Line մասնաճյուղ։ Բացի այս պանրային տախտակից ունենք նաև պանրային նվեր, որի մեջ զետեղված են մի քանի տեսակ պանիր, գինի, գիտեք, որ վերևը ծննդատուն է և միշտ առիթ կա ուրախանալու թե բժիշկներին, թե մայրերին, թե հայրերին։ Առանց հապաղելու կարող եք իջնել մեր տաղավար և ընտրել լավագույն ձեր տարբերակը։ Թերևս այսքանը, սիրում ենք ձեզ, համեցեք միշտ, ստեղ եմ պատրաստ ձեզ համար սարքել լավագույն պանրային տախտակը։